Սփյուռքագիտությունն աշխարհում ամենադինամիկ զարգացող հումանիտար ոլորտի մասնագիտություններից է։ Պետական ուշադրությունը սփյուռքի նկատմամբ 2000-ականներից էական ավելացել է։ Արդեն 100-ից ավելի պետությունում կան սփյուռքի հետ աշխատող պետական կառույցներ։ Ստացվել է այնպես, որ փաստացի ամեն պետություն ցանկանում է ունենալ մասնագետներ, ովքեր կզբաղվեն այդ խնդիրներով, հայերենիք սփյուռք հարաբերություններ են, սփյուռքում ինքնության պահպանման խնդիրներ են։ 2008-ից Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետում գործում է սփյուռքագիտության ամբիոն։ Նպատակը՝ պետական համակարգը բարձրակարգ մասնագետներով համալրելն ու փորձագիտական հանրույթ ձևավորելն է։ 2008-ից մինչև այսօր շուրջ 200 սփյուռքագետ շրջանավարտներ են ունեցել։ Հիմա էլ հետաքրությունը բավական բարձր է, այս տարի արդեն 11 դիմորդ ունենք։ Տարեկան միջինում հենց այսքան դիմորդ ու շրջանավարտ են ունենում։ Քիչ չէ, կարևորը մասնագետների որակն է, վստահեցնում են ամբիոնում։ Սփյուռքագետ մասնագետներն են, որոնք կարող են հստակորեն հաշվի առնելով միջազգային տենդենսները, առաջատար փորձերը եւ այլն առաջարկել այնպիսի ծրագրեր, այնպիսի նախաձեռնություններ, որոնք կկարողանան զարգացնել հայերենիք սփյուռք հարաբերությունները, սփյուռքում նպաստել ինքնության պահպանմանը։ Երկու մագիստրոսական ծրագիր ունեն՝ հայագիտություն ու սփյուռքագիտություն։ Հայագիտությունն էլ ստեղծված է սփյուռքի դպրոցները գրականության, պատմության, հայոց լեզվի մասնագետներով ապահովելու համար։ Մեր կադրերը աշխատում են Հայաստանի Հանրապետության պետական և մասնավոր ոլորտի տարբեր կառույցներում և բավական արդյունավետ ընդգրկվածություն ունեն։ Հայկն առաջին շրջանավարտներից է, ավարտելուց հետո անմիջապես աշխատանքի անցել Սփյուռքի նախարարությունում, հիմա ինքն է դասավանդում։ Շատ կարևոր նշանակություն ունի սփյուռքագետը մեր պետության, կառավարության և սփյուռքի հետ աշխատող պետական լիազոն մարմնի համար, որովհետև գիտեք, ազգի մեծ մասը գտնվում է Հայաստանի սահմաններից դուրս և իրենց հետ աշխատանքը կարևոր է։ Անկախ Հայաստան սփյուռք հարաբերությունների մակարդակից ոլորտում միշտ թարմության կարիք կա։ Հայաստան սփյուռք հարաբերությունները միշտ զարգացման հեռանկարներ և տեղ ունեն։ Մենք երբեք չենք կարող գոհանալ Հայաստան սփյուռք հարաբերությունների, այսպես ասած, ներկա վիճակից, և պետք է բոլորս, այդ թվում և սփյուռքի հետ աշխատող պետական մարմինները, այդ թվում և սփյուռքագետները, դասախոսները ջանքեր գործադրեն առավելագույն անելու համար։ Սփյուռքագետ կարող են դառնալ հումանիտար և հասարակական ցանկացած մասնագիտության շրջանավարտները։ Ռոզա Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։